Բարև ձեզ։ Փաստինֆոն շարունակում է անդրադառնալ Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքական խնդիրներին, հյուրընկալել ենք քաղաքագետ Թևան Պողոսյանին, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Շնորհակալություն հավերժանալու համար։ Պարոն Պողոսյան, երեք Ադրբեջանը համարձակվեց պաշտոնապես հերքել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, հա։ Այսօր Մամուլը հայ գրեց, մեր Մամուլը գրեց, որ Շոյգուն անձամբ է սկսել զբաղվել Ադրբեջանի սանձելու գործով, ինքնաթիռներ են օդ բարձրացել, ի՞նչ է կատարվում։ Այս ամեն ինչը սրվեց փառուխի ուղղությամբ ադրբեջանական սադրանքից հետո։ Նայեք, մինչև մենք չսկսենք ընկալելը, որ Ադրբեջանը մեր թշնամին է, մենք էլ իր համար այն թշնամին ենք, որ ինքը պետք է վերացնի իր ընկալման մեջ։ Իր երազանքն է, որ հայեր չլինեն, Արցախ չլինի, Հայաստան չլինի, ու դա դարավոր քաղաքականություն է իր համար։ Այսօրվա չի, վաղվա էլ չի, ինքը միշտ գնալու է այդ ուղղությամբ, միջև ասենց ասած ջարդվի կամ պատժվի կամ հասնի իր երազանքին։ Իրանք այդպիսինն են։ Հա, 2 տարի առաջ Շուշիում են կոտորածար 20,000 մարդ, դրանից առաջ այլ տեղերն են մորթել կոտորել, 15 թվականին Թուրքիայի ցեղասպանությունը արել, այս ամեն ինչը գալիս է այդ նույն քաղաքականության շարունակությամբ եկել աստեղ։ Հիմա եկել է մեր օրերին, Ադրբեջանը միևնույն է չի համարում, որ ինքը պետք է հանդարտվի, կանգնի, խաղության գնա, ինչ-որ բաներ անի, մտածում է ինչի՞ օգտվի, դե օգտվում է։ Ես օրվա դրությամբ ռուս-ուկրաինական պատերազմը մի քիչ ձգձգվել է, ինչ-որ բան արել, ուշադրությունները գնացել են այլ խնդիրների վրա, փորձում է օգտվել, ինչ անել, որ հայերը նորից գնան։ Մարտի 8-ին, երբ որ գազատարը պայթաստում էին կամ օգտվեցին թեկուս տեխնիկական հնարավորությունից, կապ ուներ որևէ դրա հետո զարգացումներից, դեպքը եղավ, ինքը դրանից փորձում է օգտվել, ինքը ունի ռազմավարություն, ունի քաղաքականություն։ Մարդը երբ էր ասել, որ դեռ իր բան անելով Սյունիքը, Զանգեզուրը պետք է գան վերցնեմ, Սևանը վերցնեմ, Երևանն էլ եմ վերցնելու։ Դե ինքը շատ բան ասում է, բայց այդ նույն քաղաքականության մեջ է։ Հիմա երբ որ դու գիտես, որ կապ չունի, լավ, ասենց ասեմ, եկեք փորձենք վերադառնանք այն օրերին, երբ որ Օջալանին էին ձերբակալում եւ այլն, ի՞նչ տեղի էր ունենում, ասում էր Ղարաբաղցիներն են մեղավոր, Ալեևի բոլորի ելույթները վերցեք, նայեք, հորն էլ Իրանն էլ, Իրաքում իրավիճակները որ եղավ, նույնիսկ հասան նրան, որ մի օր Աֆղանիստանի դեպքերից հետո ասացին Արցախը նարկոտրաֆիկի ճանապարհ է։ Հիմա փորձենք պատկերացնենք, ասենք Աֆղանիստանից ինքնաթիռ իջնում էր այդ ժամանակ Արցախի Հանրապետությունում, չէր իջնում, շուտ ցամաքային սահմաններով պետք է գնար, որոնցով համ Իրանին էր մեղադրում այդ ժամանակ, հանուն իր բաներ, կամ Իրան, կամ Հայաստանին։ Հիմա բացի դրանից, լավ եկավ, մտավ Արցախ, օրինակ ասում, Արցախից որտեղ է դուրս գալու, ո՞նց է գնալու Եվրոպա հասնի, Արցախից կար թռիչք, դե չէ, դառնում էր համ Հայաստան, համ Վրաստան, համ մնացած երկրի։ Ադրբեջանի համար կարևոր չէ, աշխարհում եթե մի բանը դառնում է շատ ասենց կարևոր, ինչի վրա պետք է այդ ռոպեին բան անել, տերորիստներ Արցախն է, նարկոտրաֆիկ Արցախն է, ինչ-որ մի բան Արցախն է, ինչ-որ մի բան Արցախն է, եւ այդ նույն բանի մեջ ինքը փորձվեց այսօրվա դրությամբ օգտվել, իր քաղաքականության հիմքը դա է։ Այդ հասկացանք, այսօրվա դրությամբ կարա ինքը պատասխանի, իրան թեվ տվելա մեկը, որ դա անի, այո, Թուրքիան, հա, մենք էլ իրանց հետ խաղացուն ենք կերպում։ Հիմա այս ամեն ինչի մեջ Ռուսաստանի, որ հարվածներ հասցնեն, թուլացնեն եւ այլն, ամեն ինչ արդյունքը ինչ ալնել, պատկերացնենք դիցուք, թուլացավ Ռուսաստանը, ռուս զորքերն էլ վերկացան, գնացին։ Բայց դրու զորքերը չեն գնում, է հակառակը, Արցախի նախագահն ասում է, պարոն Պուտին, մի քիչ զորքում արկի, դեռ չես պատրաստվել, եկեք չմոռանանք, 91 թվականին գնացել են ռուս զորքերը, 88-ին շարժումը սկսած, եկեք չմոռանանք, որ սովետական միության ժամանակի այդ չակերտներում խաղապահները, օմոնային զորքեր ընդեղ էր, Ստեփանակերտում մեր փողոցում, պարոն Պողոսյան, 91-ին կայսրությունը փլուզվում էր, հիմա վերականգնվում է տարբերը, հիմա այլ խնդիր է իրանց վերականգնման արդյունքները ինչ ա լինելու աշխարհ քաղաքական այս աշխարհակարգերի փոփոխության մեջ։ Մեզ ուրիշ հարց է, սովորական միևնույն է, փորձելու են ամեն ինչ անել քաղաքացիներին, մի բան այդ արկի կամ մի քիչ էլ է պարտներին,
vor այդ ինչ է, այդ ինչ դուխ ունի Ադրբեջանը, որ Ռուսաստանի պնե է հերքում, ավելին մի հատ էլ ասում է, որ չեմ գնա, ես եկել եմ, սենց դա վարչատարածքային միավոր։ Ասում է, բայց խիչ ունեն այսօր ադրությամբ, Եվրոպան ինչ ասես արեց Արցախում 44 օրվա մեջ, աշխարհը ոչ մի բան չասեց Ադրբեջանը։ Խիչ ունենա։ Բայց ով այդ դուխը տվել։ Եվրոպայի յուղը վրան դաշնակիցը չի է Ադրբեջանը, Ռուսաստանի թազա դաշնակիցն է։ Ինչ կապ ունի։ Թուրքիան էլ ինչ ասես անում է։ Եվրոմիությունը իրան բան ասում է։ ՆԱՏՕ-ն իրան բան ասում է։ Ուժերին են գնահատում, շահերի համար։ Գազն դեից է գալիս, չեն ասում։ Նայ, ես օրինակ մի հատ փոքր բերեմ, էլի, ասենք Արևելյան գործընկերություն ենք վերցնում։ Ասենք երկրներ են մասնակցում՝ Բելարուսիա, Ադրբեջան, Հայաստան, Ուկրաինա, Մոլդովա։ Ադրբեջանը մտնում է նույն Արևելյան գործընկերության մի երկրի տարածք օկուպացնում է մայիսի 12-ից, հա, եթե ասենք ուրիշ կան չասենք, բանամ։ Կամ իր գործողությունը մեջ ֆորսորային զենքա օգտագործում, արգելված, գլուխակտրում մարդկանց, ռմբակոծում, ջարդում, տարածքա օկուպացնում։ Ինչ ասես անում է, մի հատ ձեն լսեցիք, Բելարուսը հետ Եվրոպեին Ռուսաստանի հետ միշտ հարցեր քննարկում, էլ սանկցիաներ, էլ չգիտեմ ինչ, էլ սենց։ Լսել եք Բելարուսյան օրինակ մտնի Լիտվայում շոր կոտորած անի, կամ Ուկրաինայի միտեղ մի բան արած անի, ուրիշի հող գրավի, ֆոսֆորային ռումբ գցի մեկի վրա, իսկ չասեք ժողովրդավարություն, լավ, Բելարուսն ու Ադրբեջանը, որ համեմատեմ ժողովրդավարություն, ասենք, ինչ Ադրբեջանը այդպես գագաթնակետ նշանակ, դրա համար եմ ասում, վերաբերմունքը, աշխարհը այդպեսին է, մենք պետք է ընդունենք, աշխարհը եկ ստանդարտիան է, չգիտեմ, 5 ստանդարտիան է, 28 ստանդարտիան է, այդպեսին է, երիս պաշտության խնդիր է, շահերի դաշտ է, միջազգային հարաբերությունները, աշխարհի զորքերը չեն այնտեղ, Պետրովնա, Իվանովնա Արցախում, Փարուխում, հասկանում եք ռուսները, հա, բայց ասենք հիմա նորից եմ ասում, ում է հետաքրքիր Ռուսաստանի թույլտվումը, Ուկրաինայում կռիվը Ուկրաինայի մասին է, Արևմուտքը Ռուսաստան ճակատամարտն է։ Այո։ Ուկրաինայի մասին 5% է։ 95% է այդ։ Ո՞վ պետք է ուրախանար, որ Ռուսաստանին նաև այստեղ խաղացնի։ Երբ որ ասում եմ, նույն Արևմուտքի գլխավոր օպերատորը տարածաշրջանը Թուրքիան է, ինչի համար է իրան շահերից է, բայց Ալիևը ախր գիտակցում է, չէ՞, թե ինչ կրակի հետ, ռուսական կրակի հետ։ Ինքը ասենց երկու կրակի արանքում է արդեն, որտեվ ինքը համկախված է Էրդողանից, համկախված է Պուտինից։ Հիմա պետք է Էրդողանը կրակ, հա, Ռուսաստանը կրակ է։ Չէ, բայց իր համար էլ կրակ է, իշտաբություն իրան պաշտոնից իրան գցելու։ Էրդողանը ներ չի որ Ալիևին ասես ահ որպես սիրում կամ իր աշում։ Կա գիտեք Թուրքիայի մահատուկ ծառայությունը, չգիտեն Ալիև ընտանիքը, քրդերի կապը սովետական միությունը, որ հենց-նես մոռացել է։ Եկեք դեք այդ ամեն ինչը մի կողմ դրեք, էլ իրար գրկել, պատճել, չգիտեմ, Շուշի հարձակագիր ոման։ Շուշի հարձակագիր ինք Ադրբեջանի հետ է կնքի։ Դիցուկ Ալիևը վաղը ինֆակտը խփեց, մեռավ, Շուշի հարձակագիրը կյանսել անել։ Էդ եմ ասում, նույն բանն էլ Մոսկվային Պուտինը կնքեց մոտարապես։ Դե հասկանալի է, ամեն մեկը փոր դրա համար ասում, Ալիևը ոնց անձա կրակ անցել։ Ու ցավալին այն է, որ այդ իր կրակ անցած վիճակի մեջից, ոնց որ թե ավելի շատ այսօր Հայաստանն է իրան փորձում մեկ-մեկ օգնի, Հայաստանի իշխանությունները, Հայաստանը չէ, դուրս գալու։ Քո ճշնամուխ ես օգնում։ Այդ ճշնամուխը ես միշտ ճշնամի։ Խաչատուր Սուրքեսյանը ես հակադարձում ասում։ Հետո նա ասում է մի մարդ է, որը հակադարձել է հանուն իրա, չգիտեմ, անկալումների արժեքների։ Թե չէ իրար ցավով պետք է ցավանք, իրար շետ պետք է բան։ Դե թող ինքը ցավա իրանց ցավերով, երևի ցավում ա որ տենց աղը։ Հիմա մենյուրն է մեկ ասում Ալիևին, հայկա որ Ալիևին ավելի շատ ասիրում, քան կողքի հային, հա, կա։ Կողքի հայի վրա մատ թափ կտան, կգորան, կճվան, Ալիևին ոչ իման չեն ասի։ Հիմա ասենք ջի դառնու, որ Ալիևին ավելի շատ են սիրում։ Հիմա ասենք ի՞նչ ասեմ, տեսակն է իրանց, հիմա պետքա նորից սկսենք մեր արժեքային դաշտերի բանը անելը։ Այստեղ գալիս է, որ իմ խնդիրս կոնկրետ անհատները չեն։ Մարդկանց հետ ենք պետքա խոսալ, որտեղ իրանց ազգային արժեքների մեջ են։ Երբ չմոռացանք, ասենք, թուրքը չի փոխվել, մեր պապերն են ասել։ Դա մեր պապերի խոսքին քիչ ենք այդքան վստահում։ Եթե թուրքը չի փոխվում, թուրքի հետ ընկերություն պետք է անես, ճպատը միջ ձեռդ պահես, որ իմանաս։ Այդ ախր այդ էլ խոմ գլխներին եկել է։ Դա ցեղասպանությունը մոռացանք, Շուշի ջարդը մոռացանք, Բաքուի ջարդերը մոռացանք, Սումգայիթը մոռացանք,
Կիրո աբադը մոռացանք, 91-ից 94 թվականի կռիվը մոռացանք, ամեն օր կրակելը սահմանների վրա, Հայաստանի սահմանների վրա, որ կրակում բանա, իրան ինչն է ցույց տալիս։ Որ ինքը կայացած է ուժեղա եւալը։ Ինձ թվում է, պետք է մեր քաղաքական էլիտայի որոշ ներկայացուցիչների մի հատ լիգբեզ արվի, առնվազն Ամարասի ու Դադիվանքի մասով, որ իմանան գդերակի զիմու է, թե չէ ասում են պապերը, բանը, Արցախը եւ մերը չի։ Հիմա ես հասկանում եմ, նայեք, ընդհանրապես այնպես բան կա, ասում արժեքային դաշտի մեջ կամ պետականության շրջանում, պետականության ինքնություն։ Պետականության ինքնության խնդիրների մեջ էլ ձևավորվում է այդ պետական էլիտան։ Դրա համար ասում եմ պետական գործիչը միշտ մտածում է հաջորդ սերնդների մասին։ Քաղաքական գործիչը հաջորդ ընտրությունների մասին։ Հայտնի ասացված մերոն քաղաքական գործիչներ են։ Դե որտեվ ասենք լավ, այդ խոսքերը ինչին է պետք ասել։ Եթե սերունդի մասին ես մտածում, եթե դու պատմությունը չես ալարի կարդացելս, 15 թվից առաջ որ խոսում ենք, ինչ ենք ասում։ Օ, Թուրքիայում սաղ թատրոնը հայերի ձեռքն է, սաղ դերձակությունը, չգիտեմ, բանկային առողջապահական, գիտական, չգիտեմ ինչերը, 15 թիվ եղավ։ Դա այդ խաղության օրակարգից ես ավելի շատ եմ վախ։ Ադրանով ավելի շատ են բան անելու։ Հայաստանը առաջարկում է Ադրբեջանին անհապաղ սպանակցություններ սկսել համապարփակ խաղաղության պայմանագրի շուրջ անվտանգության խորհուրդ։ Հիմա հարց. Այս անվտանգության խորհրդի առաջ, էլի այդ 5 կետերի խաղաղության պայմանագրի մասով ռուսական ազդակ ստացանք Մարիա Զախարովայից, պաշտոնական ԱԳՆ-ի ներկայացուցիչն է Ռուսաստանի։ Հետո Մատվիենկոն, դաշնային խորհրդի նախագահ, ասում է, որ փաստորեն այդ իրավիճակը կավարտվի խաղաղության պայմանագրով Հայաստանի եւ Ադրբեջանի շուրջ ստորագրությամբ։ Այսինքն Զախարովան հակասում է Մատվիենկոին, սրանք ռուսական պաշտոնական ազդակներ են։ Այնտեղ Ռուդենկոին էլ կա եւալ, բայց եկեք մի քիչ։ Այսինքն մեկը ողջունում է, մյուսն ասպատաղիկ, ժամանակը չի։ Եկեք մի քիչ նույնիսկ առաջ գնանք էլի։ Մինսկի խմբի մանդատը երբ որ ձևավորվում էր, այդպես ասած պրոցես էր սկսվել 92-ից մինչև 94-95-ին է մանդատը տվեցին, ասին գնացեք Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրները քննարկեք եւ լուծում գտեք։ Այդ լուծումը ինչով էր պայմանավորվելու, ինչ փաստաթղթով։ Խաղաղության փաստաթղթով։ Ուրեմն սկսենք էլ այդ խաղաղության պայմանագիրը ինձ մի բան արեք էլի։ Ահա, այո, խաղաղության պայմանագիրը լինելու էր բանով, բայց դրա հիմքը գալիս է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, տենց էլ ձևակերպ, կարանք ասենք Արցախյան հիմնախնդիրը, Արցախի հանրապետության կարգավիճակով, իր ամեն ինչով։ Էլի էր լինելու։ Հիմա ես այդտեղ հարց ուրիշ ձևով եմ։ Դեք մի կողմից մեզ փորձում եք ասեք, որ դեռ ինչ-որ իրավունքներից եք խոսում, որ փորձենք սենց իշխոր ձևի կա։ Եթե կա, ասեք, ինչն է տարբերությունը եղել նրա այն խնդրի ու այս խնդրի, հատկապես որ դիմել եք Մինսկի խմբի համանախագաներին։ Հիմա եթե դա դիմել եք, եթե այնպես էլ ասեք, երեք բա ԱԽ-ի հայտարարության այդ գրած տեքստին իմ համար ավելի շատ այլ տպավորություն թվեց։ Ես կարդում էի, բայց ցանկացած մարդ կարդում է կամ իր պրիզմայով, չէ՞, ասեմ, բոլոր մնացած իրադրությունները իրար կողք դնելով, հետևյալ մի հատ խնդիրներ. Արցախի հանրապետություն, դուք զբաղվեք ձեր թե ռուս խաղապաների հետ, տեսեք ինչ է անում, հա, ձեր գլխի ճարը տեսեք, մեզ միակ բանը այս խնդիրն է բերում։ Ուտակ գիտեք որ մեկնադան, որ նույն պետականության խնդրի մեջ է գալիս։ Այս քանի օրը ամեն անգամ ասում են, ով այս վիճակի պատասխանատուն, ձեր հարցում են, ասում են, Ժորժ ջան, եթե պատասխանում ենք ոնց պետական գործիչ, ապա ցանկացած պետություն զարգանում է իր օրենսդրական դաշտով, իր նպատակներով, իր խնդիրներով եւ իր եղած կառավարման ինստիտուտով։ Մեր մոտ կառավարման ինստիտուտ գրել ենք ժողովրդավարություն, ընտրություններ պետք է լինի, իշխանությունը գա, ստանձնի պատասխանատվություն իր ժամանակի ընթացքում, կառավարի եւ այն, եւ պատասխանատվություն ունի ցանկացած իշխանություն։ Սահմանների անձեռնամխելություն, տարածքային ամբողջականություն, դիվանագիտություն եւ այլն, ցանկացած որևէ մի խնդիրը թե որ լինում, ո՞վ է պատասխանատու։ Պարոն Պողոսյան, հիմա երբ որ գալիս ես ասում ես պատասխանատուներն են այսօրվա դրությամբ ցանկացած վիճակի բոլոր պարագաներում, այսպես թե այնպես, իշխանությունները,
Մարդը փորձում է դա քաղաքական մանիպուլյացիա ենթարկել։ Պատասխանատուն մարդը ինչ ցույց տվեք մանդատը, ընդե որտեղ գրած է եղել, օրինակ նոյեմբերի 9-ից 10-ի ճտորագրությամբ, որտեղ գրած է։ Այն վարկյանից, երբ որ ռուսական խաղապա զորքերը կմտնեն Արցախի տարածք, բոլոր օրենքները, որոնք վերաբերվում են պատասխանատվությունը ապահովելու գործող իշխանությունների հանդեպ իրենց պարտականությունները կատարել, դադարում են։ Կա է ձեր ձևակերպում ընդ Եթե ոչ, ով է հանել այն պատասխանատվության խնդիրները, որոնք Արցախի իշխանությունները ունակ պետք է պատասխանատու չլինեն իրավիճակների համար։ Չեմ ասում ունակություններով կամ ուրիշները չեն խանգարելու իրենց, բայց պատասխանատուն։ Նույնը վերաբերում է Հայաստանին, 92 թվականին Գերագույն խորհրդի օրենքները հանել են, որ որևէ թուղթ չեք կարա ստորագրել Արցախի բանով, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Եթե այս օրենքները չեն հանել, բա այս մեր երկրի իշխանությունները ի՞նչ են օրենքները կատարում։ Ժողովրդավարությունը կոչվում է օրենքների գերակայություն։ Պողոսյան, տեսեք, պայմանավորված պատերազմ էր, թե ոչ, այդ հետո կը պատերազմի 44-ի մասին չէ, ես ձեզ դեպքերի մասին եմ խոսում։ Դրանից հետո ես չէի գնացի։ Տեսեք, հիմա եկանք, հասանք մեր օրերը, երբ լեգիտիմ անկվե մանդատ ստացած, հա, ասենց իշխանությունն ասում է ժողովուրդ Երիկ եղավ, всё, կոտորվեցինք, հիմա ուզենք խաղաղության դարաշրջան բացենք։ Այդ խաղաղության Այդ բացի։ Ադրբեջանի հետ, որոնց համար որ պետքա, իրանք համար որ պետքա մեկս մյուսի ցավով ապրենք։ Հիմա եկել է մի հատ պահ, որ պիտի պայմանագիր ստորագրենք, ախնել ասում է Ալիև շուտ արա ախր ստորագրի, դավայ ստորագրի, որ իրարից սկսենք արդեն իրար սիրել, մերձենալ։ Հիմա ընդեղ Ալիևը չի ասում, Ալիևը ասում է ժողովուրդը։ Մերոնք են ասում, մեր ախնը։ Ես հասկանում եմ, բայց նայեք Ընդեղ էլ կներեք ռուսական խաղապահներ կա, ովքեր 117,000 մարդու անվտանգություն են ապահովում։ Ջուրջան, ախա խնդիրը դեպի չի գալիս, երբ որ խաղաղություն ենք ասում, ինձ դրա բովանդակությունը կասեք։ Ահա, նայեք, հայկական ընկալումը խաղաղության, ուրիշը քամ Ադրբեջանի։ Հասկացա, բայց հիմա մենք շարունակում ենք պնդաճակատիպես ամեն օր սպանում են, ասում ենք պետք է անքեն։ Դե թող ասի հիմա այդ ասելու բանել են, որ ասում է դուք էլ ասեք, մի մանիպուլատիվ մի հատ ինչ-որ ձևակերպումա, որին մեռանք ասել։ Ես լոգիկան հասկանամ, եւ ռուսների ներկայության բանը, պատճառաբանությունը, այսինքն եթե մենք ստորագրում ենք, ռուսները ինչ են անում այնտեղ։ Որտեղ։ Արցախում։ Այդ արդեն ասում Ալևը երկու գրակի արանք անգել։ Ալևը եկասի դե բանա, Ալևը ձեր կարիքը չկա։ Վերջացավ։ Ահա, այս մեկն է։ Հետևաբար ձեռնտու է այս պայմանագիրը ռուսներին։ Չէ, մարդիկ մեկը ամեն ինչ անելու են, ինչ որ իրենց ձեռնտու։ Մենք չհասկացանք, որ միջազգային հազարավոր պայմանագրեր կան, բայց Ռուսաստանը հիմա ինչ անում Ուկրաինայում։ Ռուսաստանը անելու է այն, ինչ որ իր շահերից ադրբեջանը։ Ինքս մախպի ջան, ինձ անվտանգության հարց եմ լուծում ես։ Ուրեմն այդ ռոպեին ինքը կգտնի այն մեխանիզմները իր համար։ Նույն ձևի ոնց ամերիկան, հազարավոր պայմանագրեր է ստորագրել, բայց երբ որ իր անվտանգության իրանց գնահատմամբ, իրանց անվտանգությամբ մի բան պետք է, երկիրը կարա ջնջի, բնա ջնջի, վերացնի, բանանի ու հիմնավորումները գտնի։ Դուք այդ ուժերին ոչ միշտ ուլանա մեղավոր, իսկ միջազգային հարաբերությունները շահերի դաշտ են։ Ոչ մի անգամ արժեքային խնդիրների մասին չեն։ Այդ ամեն ինչը մի կողմ դնելուց հետո գանք հասնենք այն բանին։ Այն որ ամեն անգամ ասում են 5 տարուց հետո է գնալու, չի գնալու, 25-ին գնալու է, թե չէ։ Ձեզ ո՞նց է թվում, Ռուսաստանի շահերից բխի, որ ինքը պետք է մնա, ինքը ձևը չի իմանալու, ո՞նց անի։ Նույնիսկ պայմանագրով։ Բայց մի հատ իրավիճակը անելու, որ կարողան նորից պայմանագիր կնգեն, մի 50 տարվա մնա։ Նա, ուժ ասեմ, այդ խնդիրները եկեք մի բան անենք։ Ռուսաստանի միակ ստեղի լքելու այսօրվա խնդիրը լինելու այն, եթե Ռուսաստանի ներքին կյանքում մի բան փոխվի։ Ասենք երկու անգամ մենք տեսել ենք կամ գիտակցել ենք մեր պատմության մեջ, ասենց ասած մի դարից, ոչ մի դարի շրջանակներում ռուսական զորքերը տարածաշրջանից զրկեն, երկուսն էլ ներքին կյանքի խնդիրներից։ Մեկը հեղափոխություն եղավ 17 թվականին, հա, Էրզերումից բանից դուրս եկած գնացին։ Ղարսը բանը սահ կորցրեցինք գնաց ենք ու բանանելով։ Մյուսն էլ 91 թվականին, երբ որ էլի փլվեց լիքը բանը Ռուսաստանի ներքին կյանքի կարևորման խնդրով դուրս եկան։ Եթե Ռուսաստանում այդ բաները չի լինելու, ի՞նչ մնալու է։ Բայց ստեղ գալիս է մի խնդիր։ Այն ժամանակահատվածը, միջև իրանք ստեղ են, ես ի՞նչ եմ անում։ Ահա այստեղ խնդիրը մեր մեջ է, մենք մեր հարցը պետք է մեզ տանք։ Ինչ որ Ռուսաստանն է անելու, մոռացեք ինքն է անելու։ Ինչ որ Ամերիկան անելու, ինքն է անելու։ Ախր մեր հույսը ռուսներն են։ Ահա այդ ուրիշ խնդիր է, որ դու նստած հաշվարկում ես ինչ հույսով ոնց եմ խաղացնում։ Իշխանության ընտրած ընտրողների 90%-ը մտածում է ռուսը ընդեղա հեքիաթ մի պատմեք, ոչ մի կռիվել չի լինելու։ Ապրի Նիկոլ Փաշինյանը, տենց չի։ Դե փարոխը տեսան։
Ինչ փարոխ, հիմա մի գյուղ այրա հերնել արա։ Լավ, Հայաստան մայիսի 12-ից հետո տեսան։ Մոռացել ենք, որ 42 կիլո։ Նոյեմբերի 16-ը տեսան։ Մոռացանք։ Բանը ներքին հանդը տեսան։ Ինչ որ հերրում իտեղ տենց։ Դե, ուզում եմ ասեմ, հիմա այս ամեն ինչի մեջ այս բոլոր բաներով եկած խնդիրները հետ մի բան պետք է հասկանանք։ Լավ, մենք ի՞նչն ենք ուզում։ Ուզում ենք միշտ ուրիշը մեր տեղակապ անվտանգությունը ապահովի։ Այո։ Հիմա ով է ապահովելու։ Ռուսը։ Ասենք ռուսը գնաց։ Ենում հետ ենք բարեկամանում ցավը կդրում։ Թուրքն է գալու ապահովի։ Այո, մարդկաս, բայց ի՞նչ կա ռազմիցա։ Իրը կամ թուրքը կամ ռուսը։ Ամենա 15 թիվը թող վերցնի կարծա այդ մարդը, բամենք ինչ ենք անել։ Աստեղ է գալիս խնդիրը։ Լավ, ինչի համար ենք ձևավորվել Հայաստանի հանրապետություն։ Մենք Facebook-ում post-եր ենք գրում, ինչ պետք է անենք։ Վեդիո մարդի գնացին ընտրեցին KP-ի տեխնացիոն։ Հիմա սա ինչի մասնավկայում։ Անդիմությունը ինչքան էլ ասի, չգիտեմ, կապիտուլյան դավաճան մարդ։ Կարո՞ւմ է այն բանի մասին, որ իրականում բարքերը ոչ մի ձևով չի փոխվի 91-ից մինչև 6-որ։ Ոչ մի։ Այսօր էլ մամուլը գրում է, որ տիպը վախեցրել են եւ այլն, եղբայր։ Դե դրա համար եմ ասում, բարքերը մարդ գնում է ընտրում, ավելի չի փոխվի 91 թվականից դրված բարքերը, որտեվ 95-ի ընտրությունները ձեզ հիշացնեմ, 96-ինը հիշացնեմ։ Այդ վախտվանից բարքերը չի փոխվի։ Այդ որ չի փոխվել, ուրեմն թող մեզ չասեն, վայ ընտրություններ, ընտրություններ, այդ ժողովրդավարությունը ընտրությունների մասին չի, արժեքների մասին։ Իսկ այդ արժեքները չի փոխվի։ Մեզ ոչ մեկ չի քան։ Հենց որ հայը սկսի գիտակցել իր արժեքային դաշտի մեջ հա ժողովրդավարությունը, այնքան կսկսի օրենքը գերակայ ժամանակ ասի՝ մի ոպե։ Եթե կա ասենց օրենք, ես պետք է կամ փոխեմ, կամ միջևերջ կյանքի կոչը։ Ոչ թե ասեմ պատասխանատու է այս մեկը մեկը։ Ցանկացած իշխանություն է կրում, ցանկացած երկրում տեղի ունեցողը։ Ու բաներ աշկի դեմ տեսնում ենք ժողովրդական երկրներ, որ իշխանությունը խոստումը չի կատարում կամ ունենում է խնդիր, ինքնակամ է հեռանում։ Չի սպասում, որ ժողովուրդը ելնեն փողոց, եսի ինչ անեն, ինչ անեն, որովհետև ինքն է հասկանում, որ դա ամենավատագույն բանն է, որ ինքը արել է։ Բայց Փաշինյանի տեսանկյունից էլ մարդն ասում է, եղբայր, ես եկել եմ, քվեմ ստացել ու խաղություն եմ բերում։ Այն մյուս մնացած նախորդ երեքները պատերազմ էր, ձգեցին ռեզինը, եկավ հիմա պատերազմ եղավ, ժողովուրդը տվեց ծիրացավը տանեմ, քվեն, հիմա էլ բացելու են։ Ուզում է երկու գյուղ ավել, մեկ գյուղ պակաս։ Երբ որ դուք ասում եք խաղություն, ես եմ ասում, խաղություն չի լինելու։ Լու թուրքը չի ուզում խաղություն քո հետ։ Մարդը շատ լավ մի բան է իր համար ծախել։ Ուզում ախի, չի ասում ստորագրի Զանգեզուր տուրես տուրենտուր կլինի։ Մարդը շատ լավ բան արա։ Սա բնության մեջ կա մի օրենք։ Ցանկանում ես խաղություն, պատրաստ եք պատերազմ։ Ադրբեջանը ամեն օր պատրաստում է պատերազմ իր գործողությունները անելով, պարտադրելով խաղություն։ Իր դիմացին ինչ մասին է խոսում խաղություն։ Ադրբեջանը հասել է իր խաղության, իր անկալման մեջ, էլ չունի խնդիր։ Ու ո՞ ինչն է դրան իրան օգտվել պատրաստվելով պատերազմին։ Այս մի կողմը, որ ուզում ա, չգիտեմ, խիա որոշել բնության օրենքներին, կանոններին դեմ գնալ։ Որտեվ եթե խաղություն եք ուզում, պատրաստվեք պատերազմին։ Ուրիշ ձև չի լինելու։ Մուրալով պատերազմ։ Հիմա չեմ ուզում Չերչիլ ցիտեմ, չեմ ուզում այս մեկը ցիտեմ, այն ցիտեմ։ Արդեն հոգնել ենք, այսա Facebook-ով այնքան են վերացիտել այդ ամեն ինչը։ Միակողմանի խաղություն չի լինում, այս բաները չի լինում, էլ չգիտես ոնց բացատրես։ Դրա համար այդ բառը ինչքան մենք էլ իրանց հետևից ենք կրկնում, ոնց որ թե իրանց օրակարգին նպաստենք։ Ես դրա համար չեմ սիրում այդ թեմայի մասին շատ իրար հետևից խոսալը։ Խաղություն չի լինելու, միչև մենք չպարտադրենք այդ խաղությունը, միչև մեր հաղթանակած խաղությունը չլինի։ Նորից են ասում, 1000 տարի առաջ է Շնամին եկել ներխուժել այս տարածաշրջան, այդ օրվանից մեզ վերացնում։ Կներեք, իսկ ինչ տարբերություն, հաղթած թե պարտված խաղություն։ Կարևորը խաղություն։ Որտե՞ղ պարտված խաղություն չի լինում։ Պարտված խաղություն չի լինում, այլ ոչ ավտամ, ուզում ես խաղություն, ուրեմն հաղթանակած պետք է։ Հիմա մենք էդ ենք կերտում։ Դե դա մեր չես կերտում։ Ո՞ր է կերտածը։ Փարոխում էր կերտածը, թե բանը գազի հումանիտար կրիզիս չէր։ Թե ուրիշ տեղ չի լինելու, գիտեք հաջորդ շաբաթ չի անելու, գիտեք մյուս շաբաթը չի անելու։ Ինչի մասին եք խոսում։ Խաղության օրակարգից վախեցեք, այնա Բաթումը ձեզ օրինակ։ Խոսում, բան են եկել։ Նայեք, մարդիկ կան շատ ժամանակ խոսում են, ասում են, օրինակ, ասենք մի հատ օրինակ բերեմ, էլի։ Բայց չէ որ կան օրինակ այլ տեսակի չլուծված կոնֆլիկտներ, միգուցե սենց իշխոր կարգավիճակ կդառնա։ Տրանսդենստիա, ասենք, կամ չգիտեմ, մեր ժամանակին շատ մոդայիկ էր տանում էին, բանը Ֆինլանդիա, բանը նեի կղզիների հետ էին իշխոր բաներ ցուցաբերում, այս օրինակները նայում, տեսնում եւ այլն։ Ամեն անգամ գալիս, որ ասում եմ, ասում եմ, բան չունեմ ասելու։
մեր հարևաններին դրանց տվեք, միգուցե կստացվի։ Բայց մեր հարևաններին ցույց տվեք, նույնիսկ մեկ հայ բախտա, մի մարդավարի հարևանը չունի, բախտ ու չբախտը չգիտեմ, որովհետև կարող ես հատուկ աստվածային առաքելություն ես տարածաշրջանում ապրել, եկեք դրա վրա չանենք, եկեք մտածենք ոնց ապրենք։ Իսրայելի բախտն էլ ներ չի, որ բերել 4 կոմիտ շամիների հետ խաղություն է անում, բայց պարտադրած խաղության մեջ ապրում։ Իսրայելին, որ ասեք խաղություն չեն իրանք ունենում, պարտադրել է խաղությունը, դրա համար է ապրում։ Այս սա պետք է դառնա օրինակ ձեր տվան շրջանակում։ Իսկ մյուս օրինակը նույն Կիպրոսի խնդիրը եթե վերցնենք, կամ Հունաստանի, դաշնակից են համարվում, չէ՞, ՆԱՏՕ-ի մեջ, Եվրոմիության իշխոր տնտեսական դաշտերում եւ այլն, բայց միշտ արճակատված են։ Սիրիան ու Թուրքիան չէին ասում, մենք իրար աղբեր ենք, ի՞նչ են հիմա անում Իրաքն ու Թուրքիան իր բոլոր հարևանների հետ եղած։ Չգիտեմ, քանի հատ այդ բանը եկել է մի բան, որտեղ մենք ինքներս կամ ուզում ենք մեզ խափացնել։ Ժողովուրդ ջան, եկ մի տանջեք այն ժամանակ, եթե նպատակը դա է, Ադրբեջանին միգուցե դիմեք պարզ տեքստով, ասեք այդ բանով, մի 3 միլիոն տոմս ի՞նչ է չես առնում, ուղարկես լավ տեղ այդ մարդային շոր բան անես։ Եթե այդ է, որ իրանց հետ մի բան ստորագրեք, հլա առաջարկեք, միգուցե մի անգամից տեղից սաղին կհանեն։ Ասենք մենք ինչի մասին ենք, մեր առաքելությունը որն է, ինչի ենք ձևավորել Հայաստանի Հանրապետություն, ինչի ենք ասում սա մեր պապական հողերն են, չենք ասում սա մեր պապերի գերեզմաններն են, ինչի ենք հայրենիքից խոսում, չենք ասում, որ մենք հայ ենք, յուրահատուկ ենք, կամ չգիտեմ յուրահատուկ էլ չենք, բայց ինչի ենք ասում հայկական լեզու գոյություն ունի, որն է մեր հավատքի խնդիրը, մենք արժեքներն ենք մեր կորցրել։ Այդ խաղություն բառնել այնքան են ասելու, որ մարդիկ չեն օգնա։ Հիշու՞մ եք ժամանակին Դուխովը ինչքան լավ էր։ Հիմա օգտագործում են մաշվավետ գլխարկները։ Դե հիմա խաղությունն էլ եք մաշացնելու։ Այդ բառը ողացեք, այս ինչ բառ սկսում եք օգտագործելը, մաշում գնում է։ Մեկ-մեկ բառեր թողեք, ապագան էլ եք մաշացնելու։ Ես օրինակ շատ ժամանակ հիմա վախից գալիք եմ ասում, գալիք սերունդների, գալիք օրերի, որ չմաշվի այդ բառը, որտեղ բառեր կա, որոնց մեջ կա իմաստ դրած։ Հիմա էլ ով որտեղից վերակենում, միասնության մասին է խոսում, բայց մոռանում է, որ միասնությունը վերաբերմանը, որ մենքի ձևավորվի, բայց ձևավորողը ամեն անհատն է, դրած դիմացին ինչ բառ ասում եք, ինչ պիտակավորում ասում եք, ինչ վերջի բաները լինում է, հետո ասում եք եկեք միակամություն, միասնություն, ինչ-որ բան ձևավորենք, դրա տեղ մեզ ազգային ծրագրեր են պետք, ազգային զարթունք է պետք, երազանքներ է պետք, թեկուզ կարճաժամկետ, միջնաժամկետ ձևավորել, 2030-ին Արցախը 200 000-ից հայ, զուգահեռ խոսա ընդ բանակցի Ադրբեջանի հետ, չգիտեմ ինչ բանակցությունները ինչ ուզում եք արեք, բայց հողի վրա իրական ծրագիր դիր ազգային։ Դենք հազարավոր պարզապես օրինակի բանը վերեմ, էլի չգիտեմ ինչ, լավ գիտեմ ինչ այն բանը, բայց սաղ միկոմ դրած օրինակի բանով, Մինսկի խմբի հետ այդ բանակցությունը հազարավոր փաթեթներ էր չէ գնում, բայց Բերձորի միջանցքը կառուցվում էր, հայությամբ գումար էինք դրել, անում էինք Արցախի հյուսիսարավ ողնաշարային ճանապարհը հավաքում անում էինք, ամեն տարի բացում էր բյուջեն, առաջնագծերի ամրապնդման ծրագրեր էր ելնում, գումարներ էր ելնում, լավ ու վատ որակ հալը մի կոմում դերում, բայց ծրագրային մոտեցումը կար։ Նրանից հետո որոշեցինք, որ մեզ էլի ճանապարհ պետք, քարվաճարով միացման իմաստով, երրորդ ճանապարհն էր գալիս, որ պետք է սկսեր աշխատելը, ինտեգրման գործընթացներ էին գնում, հողի վրա այլ պրոցես էր գնում, որի մասին, որն էր իրական կյանքի մասին խոսքը։ Հիմա նորից եմ ասում, եթե դիվանագիտություն եք անելու, չեմ ուզում արդեն դրա մասին ասեմ, լավ ավատասխալա, ճիշտ է, ինչ-որ բաներ եք անելու, այնքան, բայց հողի վրա այն արեք, ինչ կնպաստի, որ ես երկիրը պահպանվի։ Դեպի Արցախը կորցնենք, պետականությունն ենք, մեր վերջի էջն ենք շրջելու, ավոյ ասած։ Իսկ դրա համար, որ բանի, պետք այսօր այդ ազգային ծրագիրը զուգահեռ գնա։ Իմցավս նա, որ այդ զուգահեռ բանը չեք տալիս, որ մարդկանց ոգեշնչման իմաստով, պայքարի իմաստ մնաստեղ։
ապրելու իմաստ մնա ստեղ։ Այդ գալիքի համար ինչ որ բան ստեղծագործելու անի։ Այստեղ բան անեք, ստեղ ապահովեք։ Մենք միակ ռեսուրսը, որ մնացել է, իսկապես մնացել է մեր ազգային միասնության խնդիրը։ Սփյուռքին ենք պառակտում, չգիտեմ ինչեր ենք անում։ Մեր հայրենակիցները Ուկրաինայում հիմա բոլորը հազարավոր ձևի դժման մեջ են ենթարկվել։ Սյունեք ծրագրերը չեմ տենում, որ օրինակ ասենք ոնց ինտեգրման խնդիրներ տնենք։ Ժամանակին ինչ որ էլի Սիրիա հայերի համար ինչ որ բաներ էինք անում, իսկ հիմա ստեղ ընդհանրապես չենք խոսում դրա մասին։ Ուրախացել ենք, որ ինքնական ինչ որ մարդիկ տեղափոխվել են Հայաստան բան անելու։ Դա իմ մարդկանց։ Եվրոպան շուրջ ասել է, փող չես կարա վերես, 14 օր կարաս մնաս, նայ հետո պետք է ինչ որ մի բան անես։ Ինչ են անելու այդ մարդիկ։ Իրանց բանկային ռեսուրսներով, իրանց ամջում ցամ է, որ Ուկրաինայում մի կոմից լավ էր, որ 500,000 հայ ունենք, բայց հիմա 500,000 հայերի համար ծրագրեր պետք է մշակենք։ Ինչ ենք անելու, որ ստեղ կարողանանք միասնական լինենք։ Ինչ նպատակներ ենք դնելու Արցախի հետ կապված։ Այս օրակարգերը, որ չկան, նրանից հետո այն մեծ վախի դուռը բացվում է։ Երբ որ խոսում ես, թե Ադրբեջանի հետ իշխորման, դե Արցախը իրավունքի թե տարածքի իշխորման, վախերի մեջ ես գցում ես։ Նայես դու մի զարմացեք, թե եկեք բաներ չգրենք, մենակ պաշտոնական տեղեկատվության հետևենք։ Այսօր այսքանով սահմանափակվենք, շնորհակալություն հարցազրույցի համար, ես թվում որպես ամփոփում նժդեհն է լավ ասել, չնայած դա էլ են ապականել, որտեղ մի պահ բոլոր սոցաբաներում օգտատերերը նժդեին մեջ բերում։ Ոչ թե որ մեր ազգային հերոսների ցիտում ենք, մենակ տեղին ցիտենք, իհարկե, չի ճանաչում։ Երբ ցիտելուց բացի էլ արժեքը հասկանանք, դրա մասին էլ չեմ խոսում։ Երբ սուկը հավերժ է, երբ չկա պայքար, ինձ թվում է շատ դիպուկ ու հստակ է ասել, ապացուցելով իր կենսագործներությամբ մեծ անուն հայը։ Քաղաքագետ Թեման Պողոսյանն էր այսօր Pastinfo-ի տաղավարում։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։